Tetev. Praktik. Şeker. Կատարյալ հարմարավետություն պարզ լուծումների մեջ, վերջինը։ Բարև ձեզ հարգելի երաշխիքներ, եթերում կրկին Արարատյան խոհանոցն է Արարատ հոլից, և մենք նորից բարձր դրամատուրգությունով, այսինքն Արարատյան դրամատուրգությունով սկսում ենք մեր հերթական հաղորդումը։ Մենք ինչպես խոսք էինք տվել, միշտ անդրադառնալու ենք ազգային խոհանոցին և անդրադառնալու ենք մեր ավանդական և ինչ-որ չափով նաև մոռացված կերակրատեսակներին։ Այսօր այդ կերակրատեսակներից պատրաստելու ենք մեկը, որը կոչվում է ուրհայի կոլոլիկ։ Ասեմ, որ կոլոլիկներ հայկական խոհանոցում շատ-շատ կան, ասեմ, որ դա որպես այդպիսին կերակրատեսակ բացառիկ հայկական երևույթ է, ցավոք մենք անվանումը արդեն խեղաթյուրվել է և մենք այդպես է շարունակում ենք Քյուրթա անունը տալով, Քյուրթան ոչ հայկական բառ է, բայց այդ կերակրատեսակների ցանկը ամբողջ հայկական են և դրանք հայեցի անվանում ունեն, որը կոչվում է կոլոլիկ։ Այսօր կփորձենք ուրֆայի կոլոլիկը, դրա համար մեզ պետք է գառան միս, երկու անգամ մսաղացով աղացած, գառան ազդրի միս, փափուկ միս, երկու անգամ ազդրացնում ենք նորից եմ գրկում մսաղացով, իսկ մենք գիտենք, որ հնում մսաղացի բացակայության ժամանակ մեր նախնիները այդ միսը ծեծել են թակով, հատուկ թակերով։ Ես ասածս հիմնավորեմ ինչի համար է, որ սա հայկական կերակրատեսակ է։ Դուք շրջեք այդ Քյուրթա ասող կամ արտահայտող, որպես այս կերակրատեսակ Քյուրթա և օգտագործող այլ ազգերի կենցաղի մեջ տեսեք, գտնեք արդյոք ավանդական թակը և համապատասխան այդ քարից պատրաստված սանդ, կարծեմ սանդ է անունը։ Չեք գտնի, հետևաբար ասածս մեր կապարանոտ չէ և սա զուտ հայկական կերակրատեսակ է։ Ինչև է, մենք այսօր սանդով կամ թակով չենք ծեծել, միսը այլ անցկացրել ենք մսաղացով երկու անգամ, ինչպես նշեցի, գառան ազդրա միսը, որպեսզի կրճողականություն ունենա, համեմել ենք աղ, պղպեղ, միայն աղ և պղպեղով, ավելացնելու ենք հատուկ ձավար բլղուրից պատրաստված, կարող ենք օգտագործել նաև ձավար, ջարդված ձավար, ցորենի սովորական ձավար, որը ջարդվում է, մենք գիտենք, ինչ պայմաններում, նույն գործիքով, այսինքն ոչ թե նույն գործիքով, այլ ևս մի հիասքանչ գործիքով, որ օգտագործել են մեր նախնիները, երկանքով։ Մինչ խճճվակը կպատրաստենք, մենք պետք է անպայման նախապատրաստենք նաև համապատասխան միջավայրը, որի մեջ խաշվելու է կոլոլիկը։ Ավելի դասական վիճակով կամ նախնական վիճակով պատրաստելու համար մեզ անպայման պետք է լինելու նույն գառան ոսկորներից պատրաստված արգանակ, այսինքն նախորոք ոսկորների վրա պատրաստված արգանակ ենք պատրաստում, քամում ենք և թողնելով եռացման պրոցեսի մեջ, նոր ձեռնամուխ ենք լինում երկու անգամ մսաղացով անցկացրած մսի հետագա մշակմանը։ Կոլոլակները շատ տարածված են եղը և այժմ էլ տարածված են մեր բոլոր համարյաթե բոլոր ազգագրագավառներում և գոյություն ունեն տարբեր ազգագրագավառների, տարբեր անվանումներով կոլոլիկներ, Քյուրթաներ, ինչպես ասում են, Երևանյան, Շուշվա և ինչքան որ քաղաքը համարյաթե Հայաստանում, այնքան էլ գոյություն ունի տարբեր կոլոլիկների տեսակներ։
Ինչպես նշեցինք, մթերքը տեսնում եք, որ զուտ հայկական մթերք է, և շատ բնորոշ է մեր ավանդական խոհանոցին, նաև մեր բնաշխարին և բնական կլիմայական պայմաններին։ Խճղակը արդեն պատրաստ է, կարող ենք արդեն համոզվել ձեռքով, ես ինչպես նշել եմ մի քանի անգամ, ձեռքի աշխատանքը պարտադիր է անպայման խոհանոցի համար, հիմա ով ընդդիմախոսներ կլինեն, իհարկե մանավանդ արևմուտքից, եվրոպական երկրներից, ասեմ, որ հայկական խոհանոցի մեջ ձեռքի աշխատանքը հենց շատ է նրա համար, որտեղ այստեղ մենք ավելի զգայուն, ավելի նախ բնությունից մեզ արդեն ավելի զգացական ենք, նաև մեր կերակրատեսակները ավելի շատ համեմունքներ են պարունակում և շուշապելիքի օրգաններով մենք կարողանում ենք կիսով չափ զգալ այդ համեմունքների շատ կամ քիչ լինելը, մենք դրան արդեն անդրադարձել ենք։ Այսպիսի կլոր տեսքով տեսք ենք բերում մեր գոլոլիկը, մեջը կարող ենք մատով այսպես անցկանել, ունենք արդեն կտրատված կարակ կլոր տեսքով, սառը վիճակում պետք է լինի կարակը անպայման, փակեցինք այս անցքը, կարակը մնաց ներսում, ձեռքի շարժումներով այնպես ենք անում, որ շատ համասեր զանգվածով ծածկված լինի, այսինքը անցք չմնա, որպեսի եպման ժամանակ կարակը չարտահոսի։ Հաջորդն ենք բացում, համեմունքների մասով հարգելի հեռուստատեսողներ, դուք կարող եք օգտագործել ձեր քիմքին հարիր, դուք ինչ համեմունք որ ուզում եք և գտնում եք հարմար գարի, գարան մսով, մսին և կարակին, այդ համադրությանը ինչ համեմունք որ հարիր է, կարող եք օգտագործել։ Ես բազմիցս նշել եմ, որ համեմունքի ընտրությունը անհատական ընտրություն է և յուրականչյուր պատրաստող, յուրականչյուր կերակուր պատրաստող որոշ չափով իրեն ճաշակն է թելադրում ճաշակողին և եթե այդ ճաշակը համանգնում է ճաշակողի ճաշակին, համարվում է, որ խոհարարը կամ պատրաստողը շատ լավ ճաշակ ունի, եթե չի համանգնում, ցավ և հոգ չէ, մեկ ուրիշին կարող է դուր գալ, իհարկե պետք է հաշվի առնել անպայման, ես խոհարարներին եմ դիմում, հաշվի առնենք մեր հյուրերի կամ հաճախորդների ճաշակը նույնպես և մեր հետագա աշխատանքներում ապայման պետք է, որ կողմնորոշվենք նաև նրանց ճաշակը նկատի ունենալով։ Պատրաստ են կոլոլիկները, ինչպես տեսնում եք, արգանակի մեջ պետք է անպայման մի քիչ աղ ավելացնենք, անպայման պետք է երացող լինի ջուրը, անպայման կամ արգանակը, տվյալ պահինյակ ենք ջուր ենք օգտագործում, երալու պահին պետք է ավելացնենք կոլոլիկները և գիտենք, թե ինչի համար, որովհետև կոլոլիկները պետք է արագ կեղևապատվեն, որպիսի սննդային արժեքի կորուստ չունենանք, մենք չենք հոգնում այս ամենը նշելու, որովհետև ամենակարևոր հանգամանքն է, սննդամթերքը պետք է պատրաստվի այնպես, որ մինիմալ կորուստներով հասցվի ճաշակողին։ լավ կլինի, որ
սպասքը, որ կամ կացան, որի մեջ որ պատրաստվում է, այնպես լինի, որ ամբողջությամբ ծածկվի, հնարավոր է նաև կիս կես ծածկելու տարբերակ, հիմա դուք տեսնում եք, որ կիսով չափ ծածկվելու դեպքում կեսը կեղևապատվեց, սպիտակեց, նա արդեն ցույց տվեց, որ կեղևապատված են, կեղևապատված է ինքը, ահա, հիմա հանգիստ կթողնենք, արդեն ինքը վերջնական, երկրատեսակը վերջնական տեսքով պատրաստ լինելու, մինչ այդ մենք պետք է պատրաստենք կերակրատեսակի հետ մատուցվող կամ էլ մյուս ատրիբյուտները, այսինքն պետք է համեմենք վերջում կանաչիներով, տարբեր տեսակի կանաչներ կարող ենք ընտրել, համեմ, մաղադանոս, սամիտ, ռեհան կարող ենք օգտագործել միջայլոց, և նաև ամենակարևոր ատրիբյուտ, ամենակարևոր մասը, բաղադրամասը այս կերակրատեսակի կիտրոնն է, այսինքն մենք անպայման մատուցելուց օգտագործելու ենք կիտրոն։ Կիտրոնը կարող ենք կտրատել այսպես երկարությամբ, նախապատրաստվում ենք հիմա, մի քիչ սամիտ, մի քիչ համեմ, և մաղադանոս։ Երալու ժամանակ, իհարկե գոյանում է հրփուր կամ քափ, ինչպես ասում ենք, բայց քափի պակաս լինելը կամ նույն ինքը սննդային արժեք է, քափը սննդային արժեքն է, որը որ արդեն օգտագործելի է դառնում։ Երացող ջրի մեջ կամ երացող արգանակի մեջ լցնելու դեպքում քափի արտազատումը հասնում է մինիմալի, քափը դա հենց այն սննդային նյութերն են, որոնք որ զատվում են երման կամ ջերմային մշակման եղանակի պատճառով։ Այսինքն փորձեք և կտեսնեք, եթե երացրած ջրի մեջ եք տեսնում որևէ մսեղեն, տեսնում եք, որ քափի արտադրություն, քափի արտազատումը պակասում է։ Սա վկայությունն է այն ամենի, ինչ մենք արդեն միասին նշում ենք։ Հարգելի հեռուստադիտողներ, ցավոք սրտի մենք այս վերջին տարիներին կոլոլակ ասելիս միշտ պատկերացնում ենք հորթի միս և օգտագործում ենք առավելապես հորթի մսով պատրաստված կոլոլիկները։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս և վստահեցնում եմ, որ առաջներում մենք մեր նախնիները շատ-շատ օգտագործել են գարան միս և շատ ավելի առողջ են եղել, քան ստե հիմա, պետք է ուղղակի պատրաստման ձևը, պատրաստման եղանակը կամ որևէ ծննդամթերքի մեջ օգտագործելիս անպայման հաշվի առնել համադրությունը այլ մթերքների հետ և կտեսնենք, որ ավելի և համեղ և օգտակար և առողջ սնունդ կունենանք։ Իսկ մենք այսօր շատ-շատ քիչ ենք հաշվի առնում կամ շատ քիչ ենք նկատի ունենում մեր սննդի մեջ նրա առողջ լինելու հանգամանքը, այսինքն մենք առողջ սննդի մասին շատ քիչ ենք շփվում, շատ քիչ ենք խոսում և ցավոք սրտի իհարկե, հարկ է, որ արդեն ժամանակն է, որ մենք անպայման հաշվի առնենք ոչ միայն սննդի համաղոտային ազդանիշները, այլ նաև նրա ազդեցությունը օրգանիզմի վրա և առողջ ապրելակերպին համադրենք նաև առողջ սնունդ, այսինքն դա ոչ թե համադրենք, դա մեկը մեկից բխող հանգամանքներ են։ Thank you.
Կատարյալ հարմարավետություն պարզ լուծումների մեջ, վերջինը։ Հարգելի հյուրասիրողներ, արդեն պատրաստ է կերակրատեսակը և ժամանակն է, որ արդեն մենք պատրաստ ենք նաև մատուցման համար մեր ատրիբուտները։ Այսօր կմատուցենք այս կլոր ափսեի մեջ մրգային սոուս չի խանգարի, իմիջիայլոց մենք այս մրգային սոուսը կարող ենք նաև անմանել հարգելի հյուրասիրողներ մրգային պաստեղ, քանի որ նրա ամբողջ էությունը կամ պատրաստման եղանակը կամ ինքը հենց հայ իրականության մեջ կամ հայերեն կոչվում է պաստեղ, այնպես որ ավելորդ անունները եթե մենք նույնիսկ փնտրում ենք, պետք չէ, պետք չի, անուն արդեն կա, մի քիչ կարմիր գույն, խնդրեմ, կերակրատեսակը, որը որ մեր կարծիքով հանիրավի մորացության էր մատնված ուրհայի կոլոլիկը պատրաստ է, ես խնդրում եմ, որ դուք ուշադրություն դարձնեք նրա պատրաստման եղանակին և նաև մեջ օգտագործվող բնամթերքին և կտեսնեք, որ այո, կերակրատեսակը պատահական չէ, որ ուրհայի կոլոլիկ է կոչում և պատահական չէ, որ այն զարդարում է մեր բազմադարյան և շատ հարուստ կերակրատեսակները։ Բարի ախորժակ և համեցեք, օգտագործեք, որ ունեք ավելի հաճելի դրամատրություն կունենաք։ Ուրհայի կոլոլիկ, ոչխարի աղացած միս, 125 գրամ, կես հավկիտ, բլղուր 10 գրամ, կարակ 20 գրամ, կիտրոն 10 գրամ, համեմունքներ ըստ ճաշակի։ Պրակտիկ շքեղ կատարյալ հարմարավետություն պարզ լուծումների մեջ, վերջինը։ Արարատ հոլ ռեստորանը հրավիրում է լանչի։ Ավանդական տոլմա, ուզբեկական փլավ, լցոնած կրծքամիս և այլ համեղ ուտեստներ։ Մեկ լանչի արժեքը սկսած 950 դրամից։ Համեցեք Արարատ հոլ ռեստորան հաճելի ժամանցի։ Հասցեն Եզնիկ Կողբացու 30, հեռախոսահամար 53 67 98։